Ծիծաղաղիդ վանացովի փոքրիկ յուղից արաբյան ծովներ մտնում գաղթագողի ամեն գիշեր մի տղա հանկարծ դղուր շրթունքներին սարած մնաց երկու բար այն օրվանից սիրո համար կղզին կոչվեց աղ թամար Ազատ ես, կարող ես գնալ։ Ես նայեցել չհասկացա ում էր պետք է համերգը։ Նենց մի արա համերգային շրջագայություն սկսվի։ Քեզ կզանգեն, ավելորդ խնդիրներ չստեղծես։ Երբ ասեն կմոտենաս։ Ու եթե այդ տնից դիմում բողոք ստանանք, ու այստեղ երկար կմնաս։ Ալո։ Ալո, հիվանդանոցից եմ։ Հա, ինչ ա եղել։ Ամբողջ գիշեր զանգել ենք, հիմա կգաք հիվանդանոց։ Հա, գալիս եմ, ո՞նց է։ Լավ չի, վիրահատում են։ Ո՞նց։ Մի քանի անգամ վատացել եմ։ Էլ չենք կարող սպասել։ Անընդհատ ձեր մասին էր հարցնում։ Մոտը մարդ չկա։ Չէ, ով։ Այսինքն ամբողջ գիշեր մոտը մարդ չի եղել։ Չէ։ Արկու, չհասկացա, այս տանը չես։ Տաճան մի բաժակ ջուր կտաս։ Ես էլ կարծում եմ քնած ես։ Էդ երբ ես դուրս եկել, որ չեմ իմացել։ Ալո։ Դուք եք զանգել, չէ՞ հիվանդանոց։ Հա։ Ձեր նշած հիվանդը մեր մոտ է, ծայրահեղ ծանր վիճակում է։ Ամբողջ գիշեր հարազատներից մեկին ենք փնտրել։ Կարող եք գալ։ Վիրահատում եմ, բայց պետք է հարազատների համաձայնությունը լինի։ Ծանր վիրահատություն է։ Լավ, գալիս եմ։ Բասի արկու, արկու։ Ոնց ես։ Լավ եմ։ Գրիգը զանգեց։ Մեքենան գտել է տուն ա գնում։ Լավ է։ Երևի Գրիգն էլ է, չէ՞, շատ բարկացած։ Պապան մեքենան մուտքի մոտ է բերում։ Պատրաստվենք։ Մամ, զանգում եմ հրոյին չի պատասխանում։ Տոմա, էլի։ Մամ, խնդրում եմ։ Ուղղակի ուզում եմ Գայան տոտայից որևէ տեղեկություն իմանամ։ Կպատասխանի նոր կգնանք, հա։ Հասել ես։ Հա, հասել եմ։ Իսկ դու ինչպես միշտ ուշանում ես, չէ՞, ուր ես։ Խանութներում էի, մոռացել էի ամեն ինչ։ Լավ, դե սպասում եմ, արի։ Բարև ձեզ։
Տատ։ Ալո։ Ուր ես։ Ես։ Հա, ինչի կողքտելի մարդը, քեզ եմ զանգել, ուրեմն դու։ Դուրս եկա, ինչ ա եղել։ Կարող եմ իմանաս տան ինչի մարդ չկա, տատին ուր է։ Քրոջը թեցա տուն են բերելու։ Ճիշտն ասած, չգիտեմ ոնց հետ գամ տուն։ Բա ոնց ես գնացել։ Դե դուրս եկա, քայլեցի մի քիչ, հետո նստեցի տաքսի։ Հետո ինչ որ խանութ եկա ու հիմա չգիտեմ ոնց հետ գամ։ Դե որ ասում ես Թամարիկին էլ տուն եմ բերելու, ուզում եմ տանը լինեմ։ Հանկարծ չսկսեն էլի խոսալ։ Ասեմ ինչ ես անում, նստում ես տաքսի տան հասցեն, ասում ես տաքսիստը բերում է քեզ տուն։ Իսկ կարողա դու գաս իմ հետևից, որ խնդրեմ։ Այսինքն արդեն խնդրում եմ։ Բա ոնց ես բացատրելու տեղդ։ Հեռախոսը կտամ խանութի աշխատողին կբացատրի։ Դու կգաս։ Կգամ։ Դե տալիս եմ հեռախոսը։ Ինչ եղան։ Բժիշկը մի քանի բան էր ասում, կօգնենք իջնի, կամ ես կբարձրանամ։ Դե արագացրեք։ Լավ, սպասի։ Ալո, ման։ Հասա։ Չէ, լսի մի արի։ Ճիշտն ասած շտապ դեպք ա եղել, ես պիտի գնամ։ Ես քեզ հետո կբացատրեմ, հա։ Ես կքայլեմ։ Արի այսօր քեզ սենց ճանապարհենք, տանը կքայլես։ Լավ։ Բայց մի հատ զանգեմ նոր գնանք, հա։ Ինչ ես զանգել։ Ուզում էի ասեի։ Ինչ ասեիր։ Որ քունը տարել է, հետ ես խոսացել ու քնել ես։ Հրո, ես ուզում էի մամայիդ մոտ գնայի։ Լսի, ես քեզ չեմ խնդրել, որ մամայի մոտ գնաս։ Ես քեզ խնդրել եմ, որ Արկոին գտնես։ Ընդամենը մի հատիկ զանգ պետք է անեիր, կամ մի ձև գտնեիր Արկոին։ Մեր այս ամբողջ գիշեր ինձ է սպասել, ինձ է հարցրել, ու հիմա ավելի է վատացել։ Ես գնում էի, բայց չհասա։ Ես եմ սխալ։ Դու մեղավոր չես։ Դու քրոջից հետ ոչ մի բանով չես տարբերվում։ Լավ էլ եկել ու գտել ես։ Տենց մի խոսա իմ հետ։ Քո հետ ուրիշ ձև չկա խոսալու։ Հա դու պարտավոր չես իմ համար ինչ-որ բան անես։ Բայց ընդամենը մի բան էի խնդրել։ Մի բան, մի կերպ խնդրել էի։ Ու հիմա ես չեմ ներում, որ քեզ խնդրել եմ։ Ու հիմա եթե մորս ինչ-որ բան եղավ, ես եմ մեղավոր։ Ես եմ մեղավոր, որ քեզ եմ զանգել։ Դրսում պատահական ու մոտենայի ասեի խնդրել կգնայի մոտը։ Անցանոթ ինչ-որ մեկի մոտենայի ասեի մերես հիվանդանոցում սպասում է կգնայի մոտը։ Կներես, որ չկարողացա խնդրանքդ կատարեմ։ Մերես բոլորի համար առաջի օգնությունն է։ Հատկապես ընտանիքիդ։ Չնայած ումից ինչ չեմ պահանջում, հաջող։
գնանք։ Այս մեծ խանութում էր մոլորվել։ Սիրունա։ Ինչ է։ Ինչ է։ Այդքան դժվար է նկատելը, որ Զոլուշկայից դարձել եմ պրինցեսա։ Ես որ հավաքածուն է, գյուղից Երևան 2020։ Իսկ կլինի, որ դու գոնե մի անգամ ինձ լավ բան ասես։ Դու ստե միջև պրինցեսայից Զոլուշկա ես դառնում ու Զոլուշկայից պրինցեսա, անտեղ խորհուրդ իսկական Զոլուշկային տուն ա բերե։ Գնա որ դիմավորես։ Հեսա գնում ենք։ Դու ինչ ես անում ստեղ։ Ինչ ա եղել համար։ Այդ հարցը ես պիտի քեզ տամ, տղա ջան։ Այս ամեն ինչի պատասխանատվությունը հենց քո վրա է։ Ես քեզ շատ հարցեր ունեմ տալու, բայց հիմա չէ։ Պապ։ Նստեք մեքենան։ Ստեղից ստացեք։ Տղա ջան, ոնց որ ներս էիր մտնում։ Գնա։ Ես լսեցի ձեզ։ Ահագին երկար ու համբերատար։ Բայց մի բան չհասկացա։ Ինչի այն պատճառով։ Ինչ ա եղել։ Չէ, քո պատճառով չի։ Տոմա արի նստենք մեքենան։ Քո պատճառով է։ Ես չգիտեմ ինչ կար մտքիդ, որ գիշերվա կեսին զանգ ես տվելու ինչ-որ բաներ ես հորինել։ Բայց քո մոտ ստացվեց իմ տան անդորը երկրորդ անգամ էլ խախտել։ Հետ իմ մեղքով է։ Եթե առաջի անգամ հետդ ուրիշ ձևով խոսեի, այսպես չէր լինի։ Լուրջ բան ա եղել թե համար։ Տղա ջան, ես քեզ արգելում եմ, որ դու առհասարակ Տոմայի հետ բար փոխանակես։ Դու ոնց որ չես լսում, հա, քեզ ինչ եմ ասում։ Ինձ նայ երբ հետդ եմ խոսում։ Պապ, խնդրում եմ քեզ, պապ։ Մարո, նստեք մեքենան։ Հրո, ես դուրս եմ եկել, որ գնայի հիվանդանոց։ Բայց ոնց տեսնում ես, չստացվեց։ Չէ, իմ հետ հիմա ամեն ինչ նորմալ է, մենք արդեն տուն ենք գնում։ Մամադ լավ է։ Մարո, չես լսում ինչ ասեցի, մեքենա նստեք։ Գնացեք նստեք մեքենա։ Ես հասկանում եմ ձեզ։
Ու ձեր անհանգստությունը որպես ծնող տեղին է։ Ու ընդունում եմ, որ սխալ եմ արել։ Չպիտի զանգեի ձեր աղջկան այնալ այդ ժամին։ Բայց ես լրիվ ուրիշ բան եմ խնդրել։ Ու ինքն էլ այս շատ լավ գիտեի։ Ամեն դեպքով շատ վատ բան է եղել։ Առողջություն քեզ, Թամարիկ։ Դու խաբել ես։ Այսինքն այն, որ տեսքդ առողջ է։ Երկու ոտքի վրա ամուր կանգնած երիտասարդ ես։ Ու քեզ ոչ մի բան չէր խանգարում, որ դու գիշերվա կեսին ուղակի տանից դուրս գայիր ու գնայիր մամայիդ համար դեղ առնելու։ Պապ։ Մեր այս հիվանդանոցում պարկած է։ Ու հենց հիմա վիրահատում են։ Ու մենակ դրա համար հիմա չեմ շարունակում այս խոսակցությունը։ Առողջություն քեզ, Թամարիկ։ Պապ, ես քեզ ասում եի, չէ, որ ինքը չի խաբում։ Հուրա մերս, ինչ են ասում, ինչ վիճակը։ Դեռ վիրահատում են, մոտից ոչ մեկ դուրս չի եկել։ Ոչ մեկ բան չի ասել, ոչ մեկ հետ չես խոսել։ Չէ, հերո ասել են, որ սպասենք։ Շնորհակալ եմ շատ։ Բարով Մաշուս։ Փաստորեն Թամարիկը արդեն լավ է։ Հոպարիտ կինը նենց պանիկա էր արել, ինձ թվաց մեռնում է։ Շորերը առնում էր, որ առեթի դեպքում հագնես։ Հումորդ իհարկե սպանում է։ Բայց եթե լավ է, կարանք չշտապենք։ Ես դանդաղ քշել չեմ սիրում։ Դե հա, ես այդ նկատի չունեի։ Կարանք քաղաքում ինչ-որտեղ նստենք, սուրճ խմենք։ Ես Երևանում ոչ մի սուրճարանում չեմ եղել։ Դու կարող ես գիտես քեզ գյուղից քաղաք էքսկուրսիա եմ բերել։ Վատա։ Վատա լավա չգիտեմ, ամենայն դեպս հոպարն ասել է, որ տուն գնանք, որտեղ ոստիկանությունից մարդիկ են գալու։ Ոստիկանությունից ինչի են գալիս։ Այդ լակոտին, որ բռնել են տվել, զանգը մեր տնից է գնացել։ Ոստիկանությունը պետք է գա ու ճշտի, թե ով է զանգել։ Ստեղ կանգնի էլի։ Ինձ վատ եմ զգում, խնդրում եմ կանգնի էլի ստեղ։ Ես տենց էլ չհասկացա, ուր էիր։ Ինչի զանգերից չէիր պատասխանում։ Նույնն էլ քո մասին կարամ ասեմ։ Այնքան խորն ես քնել, որ չես նկատել, քանի անգամ եմ զանգել։ Չգիտեմ ոնց է տենց ստացվել։ Իմ նման չի, որ տենց խորը քնեմ։ Հետո էլ զանգում եմ, չես պատասխանում, նեղվել ես, որ զանգել ես չեմ վերցրել։
Բնավորությունդ գնալով ավելի վատնա դառնում։ Չէ, տես չի, Արկո։ Ուրիշ թեմաներ կային։ Ես լակոտ չեմ, խոսքը մորս մասին է։ Ինչ էլ եղած լիներ, զանգիդ կպատասխանեի, որ գայր ու մորս կողքին լինեիր։ Ինչ թեմա, ինչ ա եղել։ Երկար պատմություն է։ Հետո կասեմ։ Բա դու ոնց ես այդտեղ հայտնվել։ Թամարիկն է ասել։ Թամարը ինչ կապ ունի։ Ավետ կարևոր չի, մոռացի։ Տեսա, որ զանգել ես անհանգստացա, մտքովս ինչ ասես անցավ։ Ոչ մեկ չգիտի մամատ, որ հիվանդանոցում ապարկած, սաղ քաղաքով ման եմ եկել, հազիվ գտա։ Թե մորս մի բան եղավ, ես չգիտեմ ինչ եմ անելու։ Հանգստացի հրո, ոչ մի բան էլ չի լինի։ Արկո ամենակարևոր բանը մորս կողքին չեմ եղել, հասկանում ես, ամենակարևոր։ Հետ դրանից ավելի ինչ պետք է լինի։ Երբ դրա մրեն վատացել է, ինչ է սպասել վատացել է։ Հրո, հավաքի քեզ, հանգստացի։ Հիմա որ քեզ տենց կորցնես, ամենից շատ ավելի վատ է լինելու։ Ես ընդհանրապես քո նման չի, ես դու չես, մի հատ հանգստացի։ Ու հիշի, որ մորդ հույսը դու ես։ Մենակ դու։ Ծանր է, վատ է, ինչ որ է, կարևոր չի։ Ինչ պետքա կանես։ Իրար հետ ինչ պետքա կանենք։ Հանգստացի, ամենից շատ լավ է լինելու, եղավ։ Ոնց եմ ջղայնանում։ Խոստացել էի, որ չեմ ջղայնանալու։ Խոստացել էի, որ կզսպեմ ինձ, գոնե միջև տուն հասնելը։ Բայց որ քեզ նայում եմ այդ վիճակում, գլուխդ տենց վիրակապած քիչ ա մնում։ Եթե դուք երեք ինձ լսեիք։ Տոմա ասենք թե չենք լսել, քեզ ասենք թե սխալ ենք արել, ուրեմն ինչ, պիտի տենց մեքենան վերցնեիր ու գնայիր։ Ուրեմն մեր խոսքը քո համար հեչ է, մեր ասածը քո համար հեչ է։ Չի կարելի չէ տենց։ Ես չեմ հասկանում, այդ տղեն հատուկ ազդեցություն ունի քո վրա։ Գալիս է մեր տուն, պաշտպանում ես։ Գիշերվա կեսին զանգ ա տալիս, թողնում գնում ես։ Չէ, պապ, ոչ մի ազդեցություն էլ չունի։ Ուղղակի ես զգում եմ, որ ինքը չի խաբում։ Դրա համար դուրս եկա տնից։ Ու հիմա վստահ եմ, որ ոստիկանության մասին էլ չի խաբում։ Իսկ կարող ես եմ խաբում, որ մեր տնից որևէ մեկը նման բան չի արել։ Արկո ինձ է թվում, թե իրոք դանդաղ անցնում ժամանակը։ Լավ կլինի հրո, հանգստացի։ Հիմա որ լարվում ես, ոչ մի բան չի փոխվի։ Հեսա ոնց է լինի մեկը դուրս կգա ու մի բան կասի։ Չէ, բայց մեկը Թամարիկի առաջից մեղավոր եմ զգում։ Զարմանալի է, բայց տենց է։ Այսինքն եմ, որ լավ բան չեղավ։ Բայց ես իրան չէի խնդրել, որ հերոսություն անի, ընդամենը խնդրել էի, որ քեզ գտնի։ Տենց էլ չիմացա լուրջ բաներ, թե չէ, մենակ տեսա, որ տանում էի։ Ում են տարել, հրո, ինչ ես խոսում։ Արկո, ես ինչ անջատվել ես, անջատվել։ Հրո, չեմ հասկանում ինչ ես խոսում։ Ինչ եկել ես Թամարի անունն ես տալիս։ Թամարը ինչ կապ ունի։ Նոր ստեղ, Արկո։ Մենակ չասես, որ դու Թամարիկին չես տեսել ու ոչ մի բանից տեղյակ չես։ Ես ինչ եկել եմ ստեղ կանգնած եմ։ Մի րոպե, այսինքն Թամարը ստեղ է։ Արդեն չէ։ Բա երբ։ Արկո չէ, դու իրոք երեք այնքան խորն ես քնել, որ միջև հիմա ուղեղը չի զարթնել։ Չես լսում քեզ ինչ եմ ասում։ Հերո կխոսաս։ Արկո չես լսում ինչ եմ ասում։ Ես որ գալիս էի Թամարիկին տեսա, տուն էին տանում։ Ճակատինը վեր կար։
Հիմա տեղ հասավ։ Ոչ մի բան չեմ հասկանում, ես ինչ խառը պատմություն է։ Մի րոպե սպասի զանգեմ։ Մամ, ես խոսեմ գամ, հա։ Ալո։ Թամ, ո՞նց ես, որտեղ ես։ Տանն եմ։ Ինչ ա եղել։ Դե փողոցը սխալ տեղով էի անցնում։ Մտա դեղատուն տեղ վերցնեմ, հետո հիվանդանոց մտնեմ։ Այսինքն մեքենայի տակ ես ընկել։ Հա, բայց ամեն ինչ նորմալ է։ Հրոն մի երկու բառով պատմեց։ Ես եմ մեղավոր, որ քննել եմ, զանգերդ չեմ տեսել։ Արկո, ես լավ եմ, ամեն ինչ նորմալ է։ Լսի, ես հիմա հրոին մենակ չեմ թողի, մինչև վիրահատությունը չավարտվի։ Բայց հենց ավարտվեց գալու եմ։ Մինչև քեզ չտեսնեմ, չեմ հանգստանա։ Հա, ես էլ եմ սպասում, որ զանգես իմանամ ոնց է անցել վիրահատությունը։ Անպայման։ Ասում է լավ եմ, չգիտեմ։ Մտելա դեղատուն, որ դեղ առնի ու գա։ Հետո երևի շտապելա, փողոցը սխալ տեղով անցել ու մեքենա խփելա։ Հիմա ասում է լավ եմ, չգիտեմ։ Թե ինչի զանգեցի։ Ես մենակ իմ մեռնելու օրը չգիտեմ։ Ես տենց էլ գիտեի, որ դու ես զանգել, ես տենց էլ գիտեի, որ քո մատը խառն ես ամեն ինչին։ Բա հիմա ինչ ենք անելու։ Ես զարմանում եմ էլի քո վրա։ Ինչի դու այդքան միամիտ ես։ Դու լավ խելացի աղջիկ ես, դու չգիտեիր, որ դրա մասին իմանալու են, ես մի օր բացվելու է, պարզվելու է։ Գրիգ, խնդրում եմ, մի բան մտածի։ Սիրելիս, ես ձեր դասանիշ եմ։ Գրիգ, առանց հետ էլ քո հոպարն ու հոպարիդ կինը ամեն ինչ անում են, որ ես այդ տնից գնամ։ Այս հարմար առիթ է, որ իրանք ինձ տնից դուրս հանեն։ Բա դու ինձանից ինչ ես ուզում։ Կարող գնամ ասեմ, ես եմ քո տեղը զանգել։ Դու ինձ պարտք ես, չէ՞։ Ժամանակ եկել է, որ դու այդ պարտքը հետ տաս։ Ես քեզ օգնել եմ, դու էլ ինձ պիտի օգնես։